Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի падգամավորներ։ Երկրորդ ընթերցումը ձեր քննարկմանն է ներկայացվում ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, որի նպատակը ազգային անվտանգության մարմիններում պրոֆեսիոնալ կադրերի հնարավոր արտահոսքը կանխելն է, ծառայության կողմից իրականացվող կադրային քաղաքականության արդյունավետությունը բարձրացնելը, գործնականում առաջացող խնդիրների լուծում տալը, օրենքներում կիրառվող հասկացությունները հստակեցնելը եւ գործող օրենսդրությանը համապատասխանեցնելը։ Առաջին ընթերցումից հետո ազգային ժողովի Հայաստան խմբակցության կողմից ազգային անվտանգության մարմինների մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի առաջին հոդվածում առաջարկվել է կատարել փոփոխություն, մասնավորապես սահմանելով, որ լիազորված մարմնի արխիվի նյութերը գաղտնազերծվելուց հետո կարող են օրենքով եւ այլ իրավական ակտերով սահմանված կարգով ոչնչացվել։ Առաջարկն ըստ էության ընդունելի չէ, քանի որ պետական եւ ծառայական գաղտնիք կազմող տեղեկությունների գաղտնազերծման եւ ոչնչացման հետ կապված հարաբերությունները մանրամասն կարգավորված են պետական եւ ծառայական գաղտնիքի մասին օրենքով եւ օրենքից բխող ենթաօրենսդրական իրավական ակտերով։ Մասնավորապես նշված օրենքի 15-րդ հոդվածի համաձայն հատուկ կարևորության եւ հույժ գաղտնի դրոշմագիր ունեցող տեղեկությունները գաղտնագրման պահից սկսած որպես գաղտնիք պահպանվում են մինչեւ 30 տարի։ Ելնելով անհրաժեշտությունից, կառավարությունը կարող է սահմանել նշված ժամկետից ավելի երկար ժամկետներ։ Գաղտնի նշագրման տեղեկությունները պահպանվում են մինչև 10 տարի։ Նույն օրենքի 16-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն օրենքով նախատեսված պահպանման ժամկետները լրանալուց հետո պետական և ծառայական գաղտնիք կազմող տեղեկությունները սահմանված կարգով գաղտնազերծվում և համարվում են ծանոթանալու համար բաց կամ ոչնչացվում են սահմանված կարգով։ Պահպանման ժամկետները լրացած, պետական և ծառայական գաղտնիք կազմող գաղտնազերծված տեղեկությունները պետական արխիվ հանձնելու կամ տեղեկությունները ոչնչացնելու կարգը սահմանված է կառավարության 2002 թվականի փետրվարի 22-ի 168 որոշմամբ։ Այսինքն մեր կողմից ներկայացված նախագծով կատարված փոփոխությունը ըստ էության նպատակ ունի հստակեցնելու առկա օրենսդրական ձևակերպումը եւ նշված հարաբերությունների համար որևէ նոր կարգավորում չի ենթադրում։ Գործնականում այսօր էլ, ինչպես ազգային անվտանգության ծառայությունում, այնպես էլ պետական կառավարման համակարգի այլ մարմիններում պահպանության ժամկետները լրացած փաստաթղթերը կարող են ոչնչացվել կամ գաղտնազերծվել եւ հանրությանը հասանելի դառնալ։ Բացի այդ, պահպանման ժամկետը լրացած պետական գաղտնիք պարունակող մի շարք փաստաթղթերի հետագա պահպանումը թեև կարող է համարվել ոչ նպատակահարմար, սակայն դրանց գաղտնազերծման եւ հանրությանը հասանելի դարձնելու դեպքում կարող է պետական անվտանգությանը կամ անձանց օրինական շահերին զգալի վնաս պատճառել։ Ներողություն եմ խնդրում, պարոն Խաչատրյան, հիմա հերթով բոլոր падգամավորների անունները տամ, հերիքա։ Ուստի նման փաստաթղթերը ոչնչացվում են առանց գաղտնազերծման, հիմք ընդունելով պետական և ծառայական գաղտնիքի մասին օրենքի 16-րդ հոդվածի 2-րդ մասը։ Նշեմ նաև, որ ազգային անվտանգության ծառայության կողմից շրջանառվել է պետական գաղտնիքի մասին նոր օրենքի նախագիծ, որով վերանայվել են նաև գաղտնի տեղեկություններին վերաբերող իրավակարգավորումները, և նշված նախագիծը նույնպես շուտով կներկայացվի ազգային ժողովի քննարկմանը։ Անդրադառնամ նաև պարոն Գաբրելյանի կողմից բարձրացված հարցին հանձնաժողովի նիստում, որով նշվել էր, որ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքի 11-րդ հոդվածում ՀԿ հետախուզական գործունեությանը սահմանումը եւ դրա վերաբերյալ կարգավորումները վերանայելու մասին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ներկայացված առաջարկը մասնագիտական լրացուցիչ քննարկումների կարիք ունի, գտնում ենք, որ լրացուցիչ աշխատանքային քննարկումներից հետո այդ հարցով կարելի է անդրադառնալ այդ հարցին եւ առանձին օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ։ Խնդրում եմ օրինագծերի փաթեթն ընդունել երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ շնորհակալություն։ Շնորհակալություն, առաջարկ է ներկայացրել Հայաստան խմբակցությունը, եթե խմբակցության անունից հարց կա, շնորհակալություն։ Ես քարտուղարին եմ լսում, քարտուղարը ասես, որ չկա։ Շնորհակալություն, հարակից զեկուցող պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի